Որ այլևս ուժ չունենք, ուժ չկա ոչինչ ասելու, բայց իրավիճակը ծայրահեղ լարված է, ես հիմա պիտի խնդրեմ իմ բոլոր արցախցի հայրենակիցներին ուշադիր լինել այս եթերին, որովհետև իմ հիմնական ուղերձները, հիմնական ասելիքը ուղված է լինելու նրանց, ինչքան որ կարողացել եմ, են բոլոր հարցերը, որ այս երկու օրերին ինձ ուղում են, զանգահարում են, գրում են, դիմում են արցախցիներ, ինչքան որ կարողացել եմ Արցախի դեռևս գործող պատկանկարություններից, որովհետև Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով, Ադրբեջանի պահանջով ժամերի ընթացքում Արցախի բոլոր պետական իշխանության մարմինները պիտի հայտարարեն իրենց լուծարման մասին, Նիկոլ, որ գոռում է իր Արցախը, Հայաստանը եւ վերջ, որ բղավում է իր ինչ պակաս գերտերություն է Արցախը, առաջիկա ժամերի ընթացքում Արցախի բոլոր պետական կառույցները Ադրբեջանի պահանջով հայտարարելու են ինքնալուծարման մասին։ Սա է իրողությունը եւ հենց այն պահին, որ Արցախի պետական իշխանությունները, խորհրդարան, նախագահական, կառավարություն կհայտարարեն ինքնալուծարվում են փրկության համար, այդ պահին կազդարարվի Հայաստանի երրորդ հանրապետության ավարտը։ Չմտածեք, թե Արցախը հայաթափելով, որովհետև Արցախի ողջ պատմության մեջ առաջի անգամ Ադրբեջանը ստանալու է Արցախ առանց որևէ մեկ հայի, որ պահին պետական ինստիտուտները կազդարարեն լուծարման մասին, այդ պահին կդրվի Հայաստանի երրորդ հանրապետության ավարտը, այն ինչին ձգտում էր Նիկոլ Փաշինյանը եւ այն ինչին փորձում է հասնել, եւ եթե մենք նրա ձեռքը չբռնենք, ժամերի եւ օրերի ընթացքում կհասնի Նիկոլ Փաշինյանը։ Հիմա իրավիճակը Արցախում ծայրահեղ ծանր է։ Առաջին հերթին ուզում եմ անդրադառնալ 3 ուրեմն պայթյունի, ուրեմն բենզապահեստի պայթյունի, 100 տոննա բենզինի պայթյունի արդյունքում, աղետալի ողբերգական պայթյունի արդյունքում տուժած քաղաքացիներին։ Այս պահին անգամ հնարավոր չէ ճշտել զոհերի թիվը։ Իհարկե Արցախի ՄԻՊ-ը, իմ լավ ընկեր Գեղանդ Ստեփանյանը հաղորդեց հիվանդանոցում անճանաչելիորեն զոհված 7 հոգու, 13-ի կյանքը չեն կարողացել փրկել, 7-ը հիվանդանոցում է մահացել ստացած ծանրագույն այրվածքներից, բայց վիճակը զարհուրելի է, մարդ ամենուր այդ ճանապարհին ամենուր մոխրացած դիակներ են, որոնց նույնականացման համար պիտի ցանկացած կերպ հասցնել այդ ցավալի բան եմ ասում, բայց պարտավոր եմ ասել, այդ մոխրացած կտորները ցանկացած կերպ, ցանկացած գնով ուրեմն պիտի հասցնել Երևան, որպեսզի կարողանան նույնականացում կատարել։ Հիմա դիմում եմ իմ սիրելի արցախցիներին, ովքեր դեռ Արցախում են, դեռ Ստեփանակերտում են, հիվանդանոցը ունի ուրեմն ծանր այրվածքների դեմ ուրեմն դեղամիջոցների կարիք, խնդրում եմ, ով տանը ունի պանտենոլ, բեպանտեն, սոլկոսերիլ, դեպանտոլ, ով տանը ունի ուժեղ ցավազրկողներ, որովհետև բազմաթիվ 200-ի, 300-ին հասնող վիրավորներ ունենք ծանրագույն արվածքներ ստացված, իսկ դեղամիջոցները չեն բավարարում։ Այսօր առավոտյան առողջապահության նախարարության ուղղաթիռը որոշակի քանակությամբ դեղամիջոցներով եւ բժիշկներով մեկնել է Ստեփանակերտ, բայց վստահեցնում եմ ձեզ, վիճակը այնքան ծայրահեղ է, վիրավորները այնքան շատ են, ուրեմն այնքան մեծ է թիվը ծանրագույն 4-րդ աստիճանի, 3-րդ աստիճանի այրվածքներ ստացվածների, որ մի ուղղաթիռում դա ուրեմն տեղավորել հնարավոր չէ։ Ովքեր կարող են, խնդրում եմ բժիշկներին դեռ չլքել Արցախը։ Բժիշկներ, դուք ո Սամվել Բաբայանը չեք, որ ինչպես հրապարակն է, կամ Արայիկ Հարությունյանը, որ ինչպես հրապարակներ գրել ըստ որոշ տեղեկությունների կնոջ պարիկով, կնոջ կեղծամով եւ մաշած հնամաշ 07 մագնիշի մեքենայով մազապուրց փախել է Ստեփանակերտից, անցակետում է
ըստ հրաπαրակի, հղում եմ անում հրաπαրակին, հրաπαրակն էլ հղում է անում արցախցիների լավատեղյակ աղբյուրներին, որ Սամվել Բաբայանը Արցախի, ով Արցախի հերոս էր, հետո իբր շպրտեց իր հերոսի կոնչումեն հզոր կոմանդույուշին, որի իբր վախենում էին ադրբեջանցիները, ով ահ ու սարսափ էր տարածում Արցախում, Սամվել Բաբայանը, ով ընդամենը վերջերս հայտարարում էր, որ ինքը վերջի մարդն է լինելու, որ լքելու է Արցախը, Սամվել Բաբայանը, ով ըստ հավաստի տեղեկությունների բունկերում Շվարցնեգեր էր խաղում, ուրեմն ըստ հրապարակի, ուրեմն լրատվության Արցախը լքել է հնամաշ 07-ով կնոջ կեղծամով։ Այս ինչ ուր եք ընկել, այս ուր եք հասել։ Հասկանում եք, ես հիմա չեմ կարա էլի, հիմա ինչ-որ կոչեր անեմ սպաներին, թե արժանապատիվ սպան ոնց պիտի վարվի, բայց ինչ ասեմ, ձեզ ամոթից բացի ուրիշ բան չի հասնում։